թե բոլոր երկրներում չարարագուրուց կներով հիվանդների թիվը տարից տարի աճում է։ Բացառություն չի կազմում նաև Հայաստանի Հանրապետությունը։ Այս մասին Սլակ մամուլի ակումբում տեղեկացրեց Վանարջյանի անվան ռուսկաբանության ազգային կենտրոնի տնօրեն Հայրո Գալստյանը։ Չարարագուրուցքների դեմ պայքարը ամբողջ աշխարհի առողջապահական համակարգի գերակա ուղություններից մեկն է։ 1997 թվականի Հանրապետությունում արձանագրված էր չարարագուրուցքներով առաջնային 4709 հիվանդ, որ 100 000 բնակչի կտրվածքով կազմում է 145 միավոր, իսկ անցած տարի այդ թիվը գրեթե կրկնապատկվել է։ Համաշխարհային կազմակերպության տվյալներով 2020 թվականին ամբողջ աշխարհում արձանագրվելու է միայն 20 թվականի ընթացքում շուրջ 20 միլիոն նոր դեպք, նոր հիվանդ, և շուրջ 10 միլիոն մարդ մահանալու է չարարակուրուցքներից։ Այդ աճն էլ պատճառ է հանդիսանում, որ ստեղծվեն չարարակուրուցքների դեմ պայքարող միություններ։ Նախորդ տարվա կտրվածքով ստացիոնար բուժում է ստացել 1164 հիվանդ, իսկ ամբուլատոր պոլիկլինիկայական թիվը կազմում է 2500։ Հանրապետությունում անկոծառայություններում աշխատում են 179 բժիշկներ, և եթե բժիշկների թիվը բաշխում ենք ազգամբնակչության վրա, ապա ստացվում է, որ 16000 բնակչին մեկ ուռուցքաբան է հասնում։ Հարկ է նշել, որ պետ պատվերի շրջանակներում հակաուռուցքային դեղորայքային ցանկ գոյություն ունի 11-13 անվանում, այդ դեղորայքը հիվանդը ձեռք է բերում անվճար, սակայն… Դեղագործական արդյունաբերությունը այնպիսի թափերով է զարգանում, որ ամեն տարի սինթեզում են, ստեղծում են նոր, բավականին արդյունավետ, բայց նաև շատ թանկարժեք պրեպարատներ։ Պետությունը իզորու չէ այդ բոլոր հիվաններին ապահովել այդ կարգի դեղորայքով։ Վանարջյանի անվան ռուսկաբանության ազգային կենտրոնում միական փոփոխություններ են տեղի ունեցել, և կենտրոնը զարգանում է միջազգային մոտեցումներին համահունչ։ Այս մասին նշեց բուժգծով տեղակալ Արմեն Մուրադյանը։ Վերջին տարիներին մեր կենտրոնը հագեցել է գերժամանակակից էնդոսկոպիկ սարքավորումներով, գերժամանակակից լաբորատոր ծառայությամբ, որը թույլ է տալիս բջիջային մակարդակով անգամ ընդունիչները որոշել։ Ճշգրիտ ախտորոշումը հետագայում թույլ է տալիս բուժումը փուլայնացված անցկացնել, ինչը մեծ նշանակություն ունի թե հիվանդի և թե առողջապահության ոլորտի համար։ Չարարակուրուցքի դեմ բուժում իրականացում է նաև ոսկրային պաթոլոգիայի բաժանմունքը։ Նշենք, որ ժամանակին բժշկությունը առաջարկում էր միայն վերջույթների հեռացում, իսկ վերականգնողական բժշկության մասին խոսք գնալ չէր կարող լինել։ 14 տարվա ընթացքում զգալիորեն պակասել է ամպուտացիաների և էգզարտիկուլացիաների թիվը, և եթե հնարավորություն կա վերջույթը պահպանել, միանշանակ պահպանվում է։ Չարարակուրուցքների դեմ պայքարի դեմ հիմնական ծառայությունը մատուցում է Վանարջյանի անվան ուռուցքաբանության ազգային կենտրոնը, այն պետական կառույց է, որը հիմնադրել է առողջապահության նախարարությունը։ Հարկ է նշել, որ այսօր բուժ աշխատողների օրն է, մենք շնորհավորում ենք ձեզ ցանկանում առողջություն դժվարին, բայց ազգանվեր և ազգապահպան գործունեության ընթացքում։ Լիլիթ Խաչատուրյան, Աշոտ Մնոյան, Սլաքեյ։